Խոսում են դղյակներից ու հատուկ ուզում եմ անդրադարձ կատարեմ, որ պետական չինովնիկն է անվտանգության աշխատողներով հանդերձ ապրում Վահագնի թաղամասում դղյակում։ Կարող է պարզվում է ԱԱՑ տնօրեն Սիմոնյան Անդրանիկն է։ Չէ, հարց եմ տալիս ես։ Իսկ Սիմոնյան Անդրանիկը առավոտ շուտ Ալֆային ուղարկելու երեք անչափահաս երեխաներով տուն, մի հատ Ալֆային ուղարկեն, տեսնեն Վահագնի թաղամասում որ այսօրվա գործող չինովնիկն է ապրում, ում անվտանգությունը առավոտ շուտ մի քանի օր գնացել կանգնել, տեսել եմ։ Ուղղակի գնահատում եմ իրավական, այդ իրավունք ունեմ գնամ նկարելու, հրապարակելու, թե չէ։ Այդ չի ձեր կոռուպցիայի դեմ պայքարը։ Հաջորդը, մի Վահագնի թաղամասից խոսեցի, ակնկալում եմ Սեյրան Օհանյանին հիշեք։ Մտեք հաջորդիվ։ Երբ որ բանակը քննադատում եք, որոշ մարդկանց դառը հիշողության մեջ հետք թողած Մելքոյան Գագիկի Նոյ թաղամասի դղյակը տեսել եք, որ ապրում է, Լեքսուզով էլ գնում գալիս է։ Եթե չգիտեք, կօգնեմ, տան տեղը կտանեմ, ցույց կտամ։ Այդ վենդետան սերունդե սերունդ կշարունակվի։ Իսկ մեր երկիրը խոսք եք տվել, ուղիղ դուք խոսք եք տվել, որ պիտի սիրո ու համերաշխություն լինի։ Եթե կա մեկը, ով թալանել է, անարդարություն է արել, օրենքին դեմ բան արել, պիտի պատասխան տա, բայց անտրամաբանական է ալֆա ջոկատը ԱԱՑ-ի ուղարկել երեք անչափահաս երեխաների հետ տանը։ Այն պարագայում, որ բոլորդ գիտեք, որ ոչ մեկ չի փախնում, ոչ մեկ չի գնում, վերջ դրեք այս թշնամությանը, դա լավ տեղ չի տանում։